Եթե որպես մարզիչ, ապա սպիտակուցները ամենակարևորը օգնում են մեզ մկանային մասը հավաքել։ Դա եթե մենք մենակ խոսում ենք մկաններ ձեռք բերելու մասին, բայց ինքն իրանով սպիտակուցները շատ կարևոր միկրոնուտրիենտ է, որը անկախ նրանից մենք մարզվում ենք թե չենք մարզվում, պետք է օգտագործենք ինչ որ X քանակով տարբեր տարիքում պարտադիր պետք է օգտագործենք։ Եթե սպիտակուցը բավականաչափ ենք ուտում, ավելի հագեցվածություն երկարաժամկետ կունենանք, մենք ավելի ուժեղ ենք լինում, ավելի շատ ենք էներգիա ունենում։ Եթե այնտեղ նաև եթե հաշվի ենք առնում սպիտակուցներով մենք մկանային զանգված ենք հավաքում, ապա կոգնիտիվ համակարգն է ավելի զարգացված լինում, այսինքն մեր հիշողությունն է, մեր ուշադրությունն է, արագ որոշումները, այսինքն սպիտակուցը ինքը շատ-շատ կարևոր դեր ունի առօրյա կյանքում անգամ։ Դրա համար շատ անգամ մենք ասում ենք հենց մարզումից հետո բավականաչափ պետք է սպիտակուց ուտես, իհարկե օրվա ընթացքում պետք է լրացնես քո սպիտակուցը, բայց հատկապես մարզումից հետո մենք դա շեշտում ենք։